Seli haynak ister, kıyıya gel yakbar gül. Nakhon tavortman jamanak, menk zrutsetsink petutyan masin, nşetsink vor ka dzevavorvats petutyan yerku modeller, mek aispes koçvats dasakarkhayin petutyuna, որ ինքը դասակարգերն են իրեր իրար թշնամի հիմնականում այդ թշնամանքն էլ հենց պատճառ է դառնում այդ պետությունների ոչնչացման եւ արյունակցական կապերի վրա հենված ոչ դասակարգային պետության նշեցինք որ այդպիսի պետության մոդելը հատուկ եղել հայությանը եւ հայությունը մինչև գոնե Բագրատունյաց թագավորության սկզբնական շրջանը ապրել է հենց այդպիսի պետության մոդելի պայմաններում եւ նույնիսկ կարևոր չէր արդյոք հայկական արքայական հարստությունը կար թե Հայաստանը գտնվում էր մեկ այլ պետության կազմում միևնույն է այդ հայկական պետականությունը կար որտեղ այդպիսի պետությունն ասացինք, որ ուներ բրգային կառուցվածք, որի ինքը հենց կազմում էին ընտանիքները եւ համայնքները։ Եթե ուշադրի նայեք հայոց պատմությանը, կտեսնեք, որ ցանկացած այի դալիներ պարսիկների, բյուզանդացիների, թե հետագայի արաբների տիրապետության շրջանում հայերը անմիջապես ապստամբում են եւ փորձ է արվում կապնելու այդ պետականության հիմքերին եւ փորձ էր արվում խաթարելու պետականության ամբողջականությունը։ Սա շատ կարեւոր է իմանալ։ Ասեմ, որ շատ քչերին է հայտնի, որ այդպիսի արիական, հայկական, կարելի ասել, պետականության մոդել եղել է նաեւ այլ ժողովրդների մոտ եւ մինչեւ մեր ժամանակները հասավ Իսլանդական պետականությունը, որը նորից եւ նորից ուրեմն հենված էր նույն սկզբունքների վրա, ինչ որ հայկական պետությունը եւ դրանով հենց պետք է բացատրել իսլանդական ազգի եւ հավաքվածությունը եւ ձեռք բերված նվաճումները, ինչպես մենք գրեցինք, այժմ նա միակ պետությունն է, որը ուրեմն կարողացել է ազատվել համաշխարհային դրամավաշխարհական կապիտալիզմի ճիրաններից։ Ուրեմն այսօր մենք պետք է խոսենք ազգերի եւ ժողովրդների նրանց տարբերությունների մասին։ Ասեմ, որ վերջին 1-2 տարվա ընթացքում բավականին ուրեմն աճ կա հայերի գիտակցության մեջ այս խնդրի վերաբերյալ։ Հայերը սկսել են հասկանալ, ընդունել, որ հայությունը ոչ թե ժողովուրդ է, այլ ազգ, այսինքն կենսաբանական համակարգ, ամբողջական, բայց ցավոք սրտի ոչ միայն շարքային հայերը, այլ նաև հասարակական գիտություններով զբաղվողները ուրեմն սկսում են նորից երկրորդական պլան մղել հայերի ազգ լինելը եւ հասարակական հարաբերություններում սկսում են դիտարկել հայությանը որպես ժողովուրդ, որի հետևանքով էլ հիմնականում չեն կարողանում ընկալել դեպքերի իրադարձությունների հիմքերը եւ անում են սխալ եզրակացություններ։ Ուրեմն, ինչ է ժողովուրդը? Ժողովուրդը դա սոցիալական միավորում։ Երբ պատմական որոշակի ժամանակահատվածում, անկախ էթնիկական ցակումից, մարդիկ ժողովում են կամավոր կամ բռնությամբ եւ սկսում են իրականացնել իրենց վրա դրված խնդիրները։ Ասենք, եվրեյները միավորված են կրոնական սկզբունքի հիման վրա։ Անկախ նրանից, եվրեյը
պատկանում է նեգրոյի տիպին, այսինքն հաբեշլարը, մոնղոլոիդը, թուրք, սեմ, նույնիսկ հայ, եթե նա ընդունում է իր պայմանագիրը, իր աստծո Յահվայի հետ, նա արդեն համարվում է եվրեի։ Պատական չէ, որ Սատանովսկին պարտ ձևով տալիս է այդ սահմանում, նշելով, որ եթե մեկի հայրը և մայրը լինեն եվրեի, բայց նա չընդունի Թորան և Թալմուդը, ուրեմն նա եվրեի չէ։ Իսկ եթե նույնիսկ ոչ հայրը և ոչ մայրը եվրեիներ չեն, բայց նա ընդունում է Թորան և Թալմուդը, ուրեմն նա մեր եղբայրն է, այսինքն եվրեի է։ Կարող է լինել քաղաքական միավորում, ինչպես ասենք խորհրդային ժողովուրդը, անկախ նրանից այդ անձը ինչ էթնիկական խմբի էր պատկանում, եթե նա ընդունում էր պրոլետարներ բոլոր երկրների միացեք լոզունգը, կամավոր թե բռնությամբ, նա արդեն համարվում էր խորհրդային ժողովրդի սալակ։ Կարող է դա լինել այսպես կոչված զուտ, մաքուր տնտեսական հիմքի վրա Ամերիկայի ժողովուրդը, նորից անկախ ռասայից, ցակումից, եթե ընդունում է ամերիկյան ապրելակերպը, ընդունում է ամերիկյան երազանքը, որ հնարավոր է աշխատելով դառնալ միլիոնատեր, նա արդեն դառնում է ամերիկացի։ Պատմության մեջ նույնպես կարելի է տեսնել դրանց տարբերություն, ասենք Հին Հունաստանում, անտիկ շրջանում արդեն ձևավորվել էր Եվրոպայի առաջին ազգ, անձինս Հելեն հույների։ Բայց նույն այդ ազգի ներսում գոյություն ունեին ժողովրդներ, ասենք աթենացիները և սպարտացիները, որոնք ունեին սոցիալական այլ նպատակներ, ունեին սոցիալական տարբեր իդեալներ, որի հետևանքով ոչ միայն չէին միավորված և առանձին ժողովուրդներ էին այնտեղ գալիս, այլ նաև թշնամապար էին տրամադրված իրար նկատմամբ, որի հետևանքով առաջացավ Պելոպոնեսյան պատերազմը, որը բերեց մեծ աղետներ հույն ժողովրդի գլխին, որի հետևանքով տասնյակ հազարավոր մարդիկ մահացան, հույները երբ սովորեցին աշխատելուց, բոլորը դարձան մարդասպաններ, դարձան վարձկան զինվորներ և հազար տարի մոտապես հույները նույնիսկ չէին ցանկանում մեկը մեկի կողքին նստել։ Ուրեմն հայերը մինչև գոնե արաբական կառավարման տիրապետության վերջին շրջանները ուրեմն ստեղծել են այդ ներասած ոչ դասակարգային ազգային հիմքի վրա պետությունը, որի հետևանքով էլ մենք ցավոք սրտի այս մեկն ասեմ, մինչև այժմ էլ չկարողացանք ձևավորվել որպես ժողովուրդ, որտեղ չանցանք դասակարգային պայքարի ճանապարհ, չձևավորեցինք դասակարգեր և նույնիսկ եթե վերցնենք մեր 19-րդ դարի այսպես կոչված բուրժուազիային Արամյաններին, մանթաշովներին, կտեսնենք, որ նրանք ավելի շատ հանդես էին գալիս ոչ թե որպես իրենց դասակարգին բնորոշ անձիկ, այլ որպես ազգի ներկայացուցիչներ, որը փաստորեն հակասության մեջ է մտնում հասարակական գիտության օրենքների հետ։ Նշեմ, որ հայերից բացի նաև ինչպես պատմության ընթացքում, այնպես էլ նորագույն շրջանում ուրեմն ստեղծել են իրենց պետության ներնշած մոդելը, նրանցից ամենա երկարը մոտ 1000 տարի այդ մոդելով ապրել են իսլանդացիները, և իսլանդացիների այժմյան առանձնանալը իրենց կարգապահությամբ, միասնությամբ
եւ խնդիրների ճիշտ լուծելու ընդունակությամբ հենց գալիս է այդ նրանց պետականության մոդելից։ Ուրեմն, ինչ է իրենից ներկայացնում ազգ։ Գումիլովը, խոսելով ազգի մասին, նշում էր, որ ազգը դա մարդաբանական խումբն է, որը իր գոյությունը պահպանում է 1000-1500 տարի, երբ նա ձևավորվում է, զարգանում է, հետո անկման, որից հետո նշում էր, որ կա միայն երկու բացառություն, հանձինս եվրեյների և հայերի, որոնք ավելի շատ երկար են պահպանում իրենց գոյությունը։ Իրականում նա խոսում էր հենց ժողովրդների մասին, նույնը կարելի է նշել նաև Մարքսի մոտ, երբ որ նշում էր, որ ազգերը դրանք ձևավորում են միայն և միայն կապիտալիզմի վերջին փուլում, երբ ուրեմն առաջանում է տվյալ մարդկային խմբի մոտ ընդհանուր շահեր, և նա օրինակ էր բերում անգլիացիներին, երբ անգլիացիները որպես գաղութացնող ժողովուրդ գաղութների թալանից օգտվում էին նրա բոլոր դասակարգերը, որի հետևանքով էր որոշ, ուրեմն, հակասություններ նրբացել էին Անգլիայում, կան ասենք այն երկրներում, որտեղ այդ թալանը դեռևս իրենք չէին սկսել։ Իրականում ազգը ձևավորվում է պատմական մեծ ժամանակաշրջանում, որը կարող է տևել ամենաքիչը 1500-2000 տարի, և երկրորդ պայմանն է, որ պետք է այդ ազգի ձևավորումը տեղի ունենա կոնկրետ տարածքում, որը մենք կոչում ենք հայրենիք։ Այդ տարածքի բնակլիմայական պայմանների, դիրքի, նաև այդ տարածքի էներգետիկ ինֆորմացիոն դաշտերի ազդեցության տակ ձևավորվում է տվյալ էթնոսը, որի համար հատուկ է ոչ միայն նրա ընդհանուր լեզուն, ընդհանուր աշխարհընկալումը, ընդհանուր ձգտումները, այլ նա նաև հանդես է գալիս որպես կենդանի ամբողջական օրգանիզմ, որը ինչպես և ցանկացած կենդանի համակարգին, համակարգ պետք է ունենա իր եռամիասնության հիմքը, այսինքն նա պետք է ունենա իր ֆիզիկական քանակը, այսինքն ֆիզիկական մարմինը, պետք է ունենա իր զգացումային դաշտը, և պետք է ունենա իր մտավոր կենտրոնը։ Ազգը և հայրենիքը իրարից բամբաժան է, և պետք է անպայման հայրենիքը մշտապես կապի մեջ լինի իր ազգի հետ։ Երկու վտանգ կա տվյալ ազգի համար։ Առաջին, որը պատահել է մեզ, երբ մեր հայրենիքը մասնատել է մեզ, քշել է մեր հայրենիքից, սա նշանակում է, որ մեր հայրենիքի էներգետիկ ինֆորմացիոն դաշտերը ամբողջությամբ չեն կարողանում կապվել մեզ հետ, որի հետևանքով էլ մեր մոտ առաջացել է ոչ լիարժեքության կոմպլեքս։ Կա նաև հակառակ մեծ ողբերգությունը, երբ որևէ ազգ հատկապես իր ձևավորման շրջանում սկսում է թափանցել, մտնել այլ ազգերի հայրենիք, ասենք դա տեղի ունեցավ այդ գաղութացման շրջանում, երբ եվրոպական ժողովուրդները քանդեցին հայրենիքի սահմանները, մտան ուրիշների հայրենիք, և հիմա երբ իրենք դուրս են եկել այդ գրաված տարածքներից, որովհետև սահմանները քանդված են, այդ ազգերը, այդ ժողովուրդներն են լցվում իրենց հայրենիք։ Ավելի սարսափելի է օրինակ Ռուսաստանի վիճակը, երբ ռուսները իրենց ձևավորման ամենավաղ փուլում սկսեցին մտնել ուրիշների հայրենիքներ, որի հետևանքով այդ ինֆորմացիոն դաշտերը խառնվեցին իրար, և ռուսներն այդպես էլ ոչ թե չեն ձևավորվել, այլ չեն էլ կարող ձևավորվել որպես առանձին ազգ։ Նայեք 1800 թվականներին ռուսների նկարները, նրանք շիկամաս,
բավականին բարձրահասակ, աշխատասեր ժողովուրդ էին։ 27 տարի սկզբների նրանք դարձան կովկասյան ռասայի մարդիկ, սևահեր, թիկնեղ, ավելի կարճ ասած, հիմա նրանք սկսել են ավելի շատ նմանվել, ուրեմն, թուրքական ցակման ժողովրդների, որտեղ չունեն իրենց ինքը, չունեն իրենց մտածելակերպը։ Պատահական չէ, որ հենց ռուս մտավորականն է ասում, քերեք ամեն ռուսի վրայից սլավոնական կաշին և այնտեղից դուրս կգա մոնղոլը, մոնղոլ թաթարը։ Ուրեմն, և սա բնական է, չէ, մարմինը իշքան, որ դժվար է, չի կարող ապրել մեկ ձեռքով, մեկ ոտքով, այնպես էլ մարմինը չի կարող նորմալ գործել, եթե ունենա 6 ձեռք կամ 2 գլուխ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ուրեմն ազգը ասեցինք, որ ամբողջական կենսաբանական մարմին է, որի հետևանքով էլ, որը սենց ասենք ներկայացրել է նաև Գարեգին Նժդեն, նշելով, որ ազգը կազմված է ժողովրդից, այսինքն դա նրա ֆիզիկական մարմինն է, նրա ազգից, որը նրա հիշողության, պատմության, բարույա հոգեբանական կերպարի կրողն ու ժողովրդին դաստիարակողն է, և ցեղից, այսինքն մտքից, որին տրված է այն միսիան, որը պետք է նա իրականացնի ազգին առաջ տանելով, ազգի խնդիրները լուծելով։ Այսօր հավանական այսքանը, մինչև նոր հանդիպում, խոսենք արդեն հենց հայ ազգի մասին։ Շնորհակալություն։